Դեռևս հունվարի 16-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ստացվել էր ահազանգ, որ Վանաձորում գտնվող մի ռեստորանի չերկիզվող պահարանը կոտրել ու գողացել են խոշոր գումար։ Դեպքի վայր էր մեկնել քրեական ոստիկանության Լոռու մարզային վարչության օպերատիվ խումբը։ Ըստ ռեստորանի տիրոջ հաղորդման, ինքը գտնվել էր ռեստորանի երկրորդ հարկի իր աշխատասենյակում, երբ կոտրել էին առաջին հարկում գտնվող չերկիզվող պահարանի դուռն ու գողացել $30,000, 6 միլիոն դրամ ու ոսկյա զարդեր։ Նույն օրը Լոռու մարզային քննչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ, կատարվել էին անհրաժեշտ գործողություններ, սակայն հանցագործությունը թարմետքերով բացահայտել չէր հաջողվել։ Քրեական ոստիկանության Լոռու մարզային վարչության մարդու եւ սեփականության դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի բաժնի ու Լոռու մարզային քննչական վարչության ծառայողների համագործակցության արդյունքում մարտի 9-ին ստացվեց օպերատիվ հավաստի տեղեկություն, որ ռեստորանից գողությունը կատարել է Վանաձորի բնակիչ 37-ամյա մի տղամարդ, ում օժանդակել էր նաեւ համակարգացիներից մեկը։ Նույն օրը երկուսն էլ ձերբակալվեցին ու ներկայացվեցին վարույթն իրականացնող մարմին։ Պարզվեց նաեւ, որ նրանք ծրագրել էին կատարել բնակարանային գողություններ, ինչը կանխվեց նրանց ձերբակալությամբ։ Մարտի 10-ին խուզարկություն է կատարվել օժանդակող տղամարդու տանը, հայտնաբերվել են կանեփանման բույսով տարաներ եւ մարիխուանայի նմանվող խոշոր չափերի զանգված։ Դատարանի որոշմամբ գողությունը կատարողի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել կալանքը, իսկ օժանդակողի նկատմամբ տնային կալանքը։ Նախաքննությունը շարունակվում է։